Ժողովրդյան անցավ առաջին մեկ շաբաթը Bizon Invest KK-ի մասին մեր սկսած այդ տեսանյութից։ Կարակ նայեք 6 օր առաջ այս տեսանյութը Bizon Invest KK-ի մասին, ով դեռ միացած չի այդ խաղին, միացեք։ Խաղը աշխատում է արդեն 3 տարուց ավել, առանց ինչ-որ ռեստարտների, առանց ինչ-որ պրոբլեմների, եւ ես հիմա անում եմ տենց տեսանյութեր, ամեն շաբաթ գոնե մեկ հատ վիդեո կնկարեմ կապված այս խաղի հետ։ Bizon Invest ներդրումային կայքա, որտեղ ես ասենց բլոկնոտում իմ մոտ դաժը նշել եմ, ինչքան ես գումար եմ ուզում վաստակեմ եւ ինչքան ժամանակահատվածում դրան ես կհասնեմ։ Ըստ իմ սխեմայի 10 ամսում ես կհասնեմ 100 ռուբլի գոնե շաբաթական գումարի, չգիտեմ, դա մեկիդ համար շատ կլինի, մեկիդ համար կոպեկներ կլինի, բայց իմ համար пассив գումարա ու пассив գումարը այս պայդրությամբ ամենակարևորն է, ու եթե դուք ունեք пассив գումար այս կյանքում, իմացեք, որ շատ մարդկացից դուք առավել եք։ Հիմա ձեր այդ բարձունքը շատ բարձր է ու շատ լավ է, եթե դուք ունեք пассив գումար։ Եթե չունեք, անցեք գործի, այնպես արեք, որ միշտ ունենաք կյանքում пассив գումար։ Ես հիմա դրան եմ գնում, ունեմ շատ կայքեր, որոնցից ես пассив գումար եմ ստանում, եւ ամենակարևորը ստաբիլիզացումն է այդ կայքերից։ Այնտեղ Bizon Invest այսօր օգոստոսի 30-ն է, երկրորդ շաբաթը սկսում ենք արդեն, եւ ես պետք է ներդրում կատարեմ 250 ռուբլի։ Կարող եք տեսնել, որ առաջի շաբաթը տենց դիշկա է դրել, եւ ես մեկ շաբաթվա ընթացքում ստանում եմ 4.5 ռուբլի։ 4.5 ռուբլի ստացել եմ, եւ հիմա արդեն կատարում եմ 250 ռուբլի ներդրում, եւ կստանամ արդեն 10 ռուբլի գումար այս կայքից։ Հա, եկեք մտնենք կոնտրակտի ռուբլի, եւ կարող եք տեսնել այդտեղ բալանս կոնտրակտը, այսինքն ես ինչքան գումար եմ արդեն ստացել այս կոնտրակտից։ Ես ունեմ 200 ռուբլիանոց կոնտրակտ, ընդամենը 23 օգոստոսի սկսել ենք մեր գործունեությունը այս խաղում։ Կայք աշխատում է 1113 օր առանց ինչ-որ ռեստարտների։ Так, հիմա ինչ ենք անում մենք։ Այստեղ գրում ենք, չեմ հատ սաբրած ենք տալի, սաբրած, всё։ Սաբրած всё ենք տալի, սխում ենք օքեյ, ընտրում ենք փայեր տարբերակը եւ ուզում կանխիկացնել 458 ռուբլի։ Նո, 477 կկանխիկացնենք, 458 է գալու։ Միջնորդավճար 3% այնպես գումար է գալիս։ Սխում ենք վիպոտից փայեր, մի քիչ սպասում ենք եւ հեսա տեսնենք ինչա ասում, ինչ պատասխան ենք մենք ստանում կայքից։ Ոնց որ թե 0 յացավ, так 268 ռոդի սահ նորմալ է, եւ նշենք, տեք ստուգենք 2, չէ, ընդար գումարը չի եկել, չգիտեմ խի, ոնց ոնց եղավ սենց։ Так, մենք ստուգում ենք, գումարը գնաց, բայց գումարը չեկավ էս մեր փայեր դրա անպանակին, չգիտեմ ինչ որ մի բան կարող սխալ եմ արել։ Следующий вывод будет доступен через 23 ժամ։ История сбора. Статус выполнен. Так, мы отстугенг. Կարողա ես ուրիշ դրա անպանակ եմ գրել, չգիտեմ, չեմ հիշում։ Կարողա ուրիշ դրա անպանակ եմ գրել, զուտ։ Հա, ուրիշ դրա անպանակ եմ գրել, դրա համար ուրիշ դրա անպանակի վրա գնաց գումարը, բայց ինչ որ այա, այնյուս փայերից վրա գնաց գումարը։ Так, ու իմացեք, որ ստեղից էլ է փաստորեն տանում, եթե սաբրայցը всё եք տալի, գումարից գնում է, այս ձեր բալանսի կոնտրակտներից գնում է։ Իսկ եթե սխմեք սաբրայց պրիբիլ, այս կապույտն ամենա գալու, ու տենց հավաքեք գումար։ Ուրեմն մենք պետք է ներդրում անենք 250 ռուբլի։ Так, սխմենք оплатить Fire-ից, եվ հեսա մեզ գտեղափոխի փայերի վրա, ներդրում ենք անում։ Չէ, էլ նկատել, որ ուրիշ դրամպանակի վրա եմ փոխանցում գումարը, դրա համար տենց գնաց ուրիշ դրամպանակի վրա։ Так, պատվերդից, եւ 250 ռուբլին մտավ գործի մեջ, երկրորդ շաբաթն է արդեն, որ մենք աշխատում ենք, եւ շատ լավ է։ Կոնտրակտի ռուբլի արդեն
վեց կոպեկ ենք ստանում ժամում, եւ այդ ինչ է նշանակում, նշանակում է, որ ստանում ենք մոտավորապես, так, անգամ 24, անգամ 7, հա, մաշվարկով ճիշտ էլ ստանում ենք. Ուղղակի այստեղ մի քիչ գումարը ես հանեցի, այսինքն 4 ռուբլի ստեղից գնաց, երբ որ սխմեցի, սաբրեցի, всё. Մեր գումարից էլ գնաց գումար, այս դեպոզիտից գնաց գումար, դրա համար տենց պետք չի անել, մենակ սաբրած պրիբիլ պետք է սխմենք եւ այդպես կարայինք 200 ռուբլին թողեինք, տենց մնար. Так, դա տենց երևի թե всё այս բաով. Так, ռեֆերալների բաով ասեմ, որ ով ներդրումա կատարում ստանումա ավտոմատ կերպով 50% գումար ինձնից, 50% գումար ես ռեֆերալից, 2.5%, այսինքն ձեր ներդրած գումարից դուք ստանում եք, եւ այլ ինչ կա ստեղ, ամենօրյա բոնուս կա, կարաք մտնեք ստանաք, հետո կա ռաշիրինյա, որը դուք կարաք քաշեք ուստանովկա եք անում, ուստանալից ռաշիրինյա եք սխում եւ պաստակում եք գումար առանց ինչ-որ ներդրում կատարելու, այև բոքս ռեկլամա ստեղ էլ էլի կարակ նայեք ինչ-որ սերֆինգ, ինչ-որ ռեկլամներ եւ դրա դիմաց նաեւ նույնպես ստանաք գումար, օրինակ եկեք ցույց տամ, սխմենք վրան, սխմենք պրասմատրից այդ ռեկլամա դատելյա, այև ես վերևի հատվածում կարող եք տեսնել, որ 5 վայրկյան հետ հաշվարկա գնում ու սխմա պրասմատր զաշիտը, սխմենք օքեյ եւ գումարը նստում է մեր բալանսի վրա, կանխիկացման բալանսի վրա, եւ այդպես կարակ նույնպես գումար վաստակեք, այդ էլ է շատ լավ ձև, ու всё երևի, ես ցույց տվեցի հերթական ներդրումը, կայքը վճարում է, ամենակարևորը դա է, ստաբիլ է աշխատում է, եւ իրոք արժի գումար վաստակել ստեղ, շատ լավ, նորմալ, ընդիշ, չգիտեմ, ստաբիլ կայքը աշխատում է, այսպիսի կայքեր մեզ պետք են, ինչքան շատ այնքան լավ, ունեմ այս պայդրության Bizon Invest, Visually Rebaki, Flower Meadow, FF Original-ն է, նույնպես շատ լավ աշխատում եւ մի քանի սայթ էլ կա, որոնք էլի ստաբիլ վճարում են մեզ գումար, որոնցից էլ ունեմ այդ գումարները, հավաքում եմ եւ էլի ներդրումներ եմ կատարում։ Սպասեք կլինեն էլի հետաքրքիր վիդեոներ կապված այս խաղի հետ եւ ոչ միայն այս խաղի հետ։ Եթե կլինեն առաջարկներ, անպայման գրեք թե կոմենտներում, թե իմ Instagram-ին, թե Telegram-ից, չգիտեմ, ոնց էս հարմար կլինի, այդպես էլ կապ հաստատեք իմ հետ եւ դիմեք, եթե ինչ-որ էլի հարցեր կլինեն, գրեք անպայման, ես պատրաստ եմ բոլորին օգնելու։ Հաջողություն եմ մաղթում, ռեգիստրացիա եղեք խաղում, ռիսկեր միշտ կան, բայց աշխի առնելով այս խաղի գործունեությունը եւ այս խաղի տոկոսները, իմ կարծիքով կայքը դեռ կարա մի քանի տարի աշխատի եւ տամես հնարավորություն նույնպես գումար վաստակելու։ Հաջողություն բոլորիդ։